Բարև ձեր սիրելի աշակերտներ, ես Յուսանա Աուրդյանն եմ, եւ, և այսօր պետք է խոսենք հիմքերի դասակարգման, ստացման եւ քիմիական հատկությունների մասին։ Նախ հասկանանք, թե ինչ է հիմքը։ Հիմքերը բարձ նյութեր են, որոնք կազմված են մետաղի ատոմներից և OH հիդրոքսիլ խմբից։ Կախված մետաղի օքսիդացման աստիճանից OH խումբը կարող է լինել մի քանի հատ։ Եթե օրինակ մետաղը ցուցաբերում է հաստատուն օքսիդացման աստիճան, այս շարքը աղուսյակը պատկերված է այս կողմում։ Իսկ եթե մետաղը ցուցաբերում է փոփոխական օքսիդացման աստիճան, ապա կարող է ունենալ հետևյալ տեսքը։ Մենք այստեղ տեսնում ենք աղուսյակում, որ Ferum OH-ը, որ Ferum-ը երկաթը կարող է ցուցաբերել և +2, և +3 օքսիդացման աստիճան իճաններ։ Եթե երկաթը ցուցաբերում է +2 օքսիդացման աստիճան, ապա ընդհանուր անվանումը կլինի երկաթի երկարժեք հիդրոքսիդ։ Իսկ եթե երկաթը ցուցաբերում է 3+3 օքսիդացման աստիճան, ապա բանաձևը կլինի երկաթի երրորժեք հիդրոքսիդ։ Այժմ խոսենք հիմքերի դասակարգման եւ ստացման մասին։ Նա խոսենք հիմքերի դասակարգման մասին։ Կախված հիմքը ջրում լուծելու ունակությունից տարբերում են ջրում լուծելի, որոնք անվանում են նաեւ ալկալիներ, եւ ջրում անլուծելի հիմքեր։ Ջրում լուծելի հիմքերը նշեցի, որ դրանք ալկալիներն են, իդեպ դրանք քիչ են, դրանք մի քանիսն են, այստեղ պատկերված են հիմնականում ալկալիական եւ հողալկալիական մետաղի հիմքերն են, իսկ մյուս հիմքերը, որոնք ջրում անլուծելի են, պատկերված են կարգում, դե այդ մետաղներ ավելի շատ են եւ դրանց առաջացած հիմքերը կամ քիչ են լուծվում ջրի մեջ, կամ ընդհանրապես չեն լուծվում ջրում։ Պետք է նշել, որ այստեղ կարեւոր է NH4OH-ի արկայությունը, որովհետեւ NH4 խումբը լինելով ոչ մետաղական խումբ, ցուցաբերում է հիմնային հատկություն։ Ճիշտ է, այդ հիմնային հատկությունը ավելի թույլ է արտահայտված, բայց ամոնիակը եւ NH4OH-ը համարում են հիմքեր։

մետաղը լուծվի ջրի մեջ ինչպես նաև եթե ցանկանում ենք որ մետաղի օքսիդը փոխազդի ջրի հետ ապա իսկին պետք է այդ մետաղի օքսիդը լուծվի ջրի մեջ առաջացնելով համապատասխան վերջանյութը խոսեմ առաջին եւ վերջին ռեակցիաների մասին Առաջին ռեակցիայում նատրիումի փոխազդեցությունը ջրի հետ ողակցվում է մեծ ջերմության անջատումով, եւ կախված նատրիումի քանակությունից կարող է կամ նատրիումը վառվել, կամ ռեակցիան ողակցվել պայթյունով։ Եվ առաջանում է ջրածին, որը ի դեպ ունի հեղձուցիչ հատկություն, եւ batim-ը կարող է տակտան հաշվին այդ ջրածինը պայթել եւ ամբողջ ռեակցիան պայթու ն վտանգ են համարում։ Իսկ վերջին ռեակցիան դա ճահանգածկից հանգած կրիստալացումն է։ պայթ� Ճահանգածկինը կալցիում օն է, որը փոքր հազնելով ջրի հետ առաջացնում է կալցիում օհ վերսատ 2-ը հանգած դիրائط։ Այս դեպքում էլ է շատ մեծ քանակությամ ջերմություն անջատվում եւ որոշել են որ այդ ջերմության քանակությամ նույնիսկ կարող է հումզուն եփել ջրի մեջ։ Շարունակենք ստացման եղանակները։ Եվ խոսեմ մյուս ծածկման եղանակի մասին, այն է հիմքերի ստացումը աղերի ջրային լույույթի էլեկտրոլիզի միջոցով։ Այստեղ պատկերված է նատրիումի քլորիդի քերակրի աղի ջրային լույույթի էլեկտրոլիզը, որի արդյունքում ստացվում է նատրիում օհահ Cl2 եւ H2։ Պետք է նշեմ, որ այս դեպքում շատ կարեւոր է որ նշել նատրի քլոիդի ոչ թե հալույթի, այլ լուծույթի էլեկտրոլիզ, որովհետեւ հալույթի էլեկտրոլիզի ժամանակ առաջանում է նատրիում եւ Cl2, իսկ լուծույթի էլեկտրոլիզի ժամանակ արդեն մենք ստանում ենք մեր ցանկալի վերջանյութը, վերջանյութը՝ նատրիում OH, իսկ որպես արգասիցներ նաեւ ստացվում են Cl2 եւ H2 գազերը, որոնք իհարկե միջավայրից դուրս են անջատվում մյուս ստացման եղանակը վերաբերում է անլուծելի հիմքերին, որոնք են կուպրում դրանցից են կուպրում օհ հայերսած 2-ը եւ ֆերում օհ հայերսած 2-ը, ընդհանրապես անլուծելի հիմքերը ստացվում են հիմքի մեջ գտնվող համապատասխան մետաղի լուծելի աղի եւ ալկալո փոխազդեցուցից։ Cuprum <gebaum> OH versat 2-ին համապատասխան ջրային լույույթում լուծվող աղը cuprum SO4-ն է, որը փոխազդելով sodium OH-ի ալկալու հետ առաջացնում է cuprum OH versat 2 երկնագույն նստվածքը եւ ջրային լույույթում իհարկե առաջանում է sodium 2 SO4-ը, որը տվյալ դեպքում ջրում լուծվում է։ Քննարկենք հիմքերի քիմիական հատկությունները։ Հիմքերը ցուցաբերում են վառ արտահայտված հիմնային հատկություն։ եւ կարող են փոխազդել առաջին թուների հետ։ Այսսպա պատկերված է բարիում օհ՝ վերցած 2-ի փոխազդեցությունը հ2սո4-ի, ինչպես նաև կուպրոմ օհ վերցած 2-ի փոխազդեցությունը հคลորի հետ։ Առաջին դեպքում առաջանում է բարիում էսո4 սպիտակ գույնի նստվածքը, իսկ երկրորդ դեպքում կուպրոմ օհ վերցած 2 երկնագույն նստվածքը լուծվում է աղաթթվում։ Եվ առաջանում է կուպրումคลոր 2 երկնագույն լուծույթը։ Հիմքերը կարող են նաև ջերմային քայքայման ենթարկվել։ Բայց պետք է նշեմ, որ NaOH-ը, KOH-ը ոչ թե քայքայվում են, այլ հալվում են։ Իսկ մյուս հիմքերը առաջացնում են հիմնային օքսիդ եւ ջուր։ Այստեղ պատկերված է Fe(OH)3-ի ջերմային քայքայումը, որի արդյունքում առաջանում է Fe2O3 եւ ջուր։ Ինչտեղ այսքան կարեւոր է Պետք է ուշադրություն դարձնել, որ եւ հիմքում, եւ օքսիդում մետաղը երկաթը պետք է ունենա նույն օքսիդացման աստիճանը։ Այստեղ եւ FeOH versat 3-ում, եւ Fe2O3-ում երկաթը ունի նույն +3 օքսիդացման աստիճանը։ Նույնը դիտվում է նաեւ հաջորդ օրինակում, երբ կալցիումի հիդրոքսիդն է քենթարքում են քայքայման։ Այստեղ եւ հիմքում եւ օքսիդում կալցիումը ունի նույն +2 օքսիդացման աստիճանը։ Շարունակելով քիմիական հատկությունները քննարկենք հիմքերի փոխազդեցությունը աղերի լուծույթների հետ։ Հիմքերը փոխազդելով աղերի լուծույթների հետ կարող են առաջացնել կամ նստվածք, կամ գազ, կամ թույլ էլեկտրոլիտ։ Այստեղ օրինակ պատկերված է կուպրոմեթո 4-ի փոխազդեցությունը նատրիում օհահի հետ, որի դեպքում առաջանում է կուպրում օհ վերսաց 2 երկնագույն նստվածքը եւ նատրիում 2 էսո 4-ը, որը ջրային լուծույթում լուծելի է։ Ալկալիները փոխազդում են նաեւ թթվային օքսիդների հետ։ Դա պայմանավորված է, քանի որ հիմքերը ունեն վառ արտահայտված հիմնային հատկություն, հետեւաբար ինչպես նշեցի, կարող են փոխազդել եւ թթուների, ինչպես նաեւ թթվային օքսիդների հետ։ Այստեղ պատկերված է հիմքի փոխազդեցությունը թթվային օքսիդի հետ, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես է նատրիում օհը փոխազդում CO2-ի հետ, առաջացնելով աղ եւ ջուր։ Ան կարիվոր թեո2 օքսիդին համապատասխանում է H2CO3 ացխաթթուն, հետևաբար իր առաջացած աղը կլինի CO3 խումբ պարունակող միացությունը։ Այն է նատրիում 2 CO3-ը։ Նույն դեպքը նույնը դիտվում է նաև հաջորդ օրինակում, երբ KOH-ն է փոխազդում SO2-ի հետ, այդ դեպքում առաջանում է K2SO3 Եվ ջուր։ Քիմիական հատկությունների մեջ նաև ներառել եմ հիմքերի հայտնաբերումը հայտանյութերով, հայտանյութերի միջոցով։ Հայտանյութերը նշեն, որ այնպիսի նյութեր են, որոնց ցույց են տալիս լույզույթի միջավայրը։ Քանի որ հիմքերը ունեն հիմնային միջավայր, հետևաբար հայտանյութի ազդեցությամբ կարող է տեղի ունենալ երանգի փոփոխություն։ Հայտանյութերը 3 են։ Դրանք են՝ առաջին՝ լակմուս, երկրորդ՝ մետիլօրանժ և երրորդը՝ ֆենոլֆտալեին լապմուսը հիմնային միջավայրում ընդունում է կապույտ երանգ մետիլօրանջը հիմնային միջավայրում ընդունում է դեղնանարնջագույն երանգ իսկ ֆենովտալեինը հիմնային միջավայրում մորեգույն է այս երանգների միջոցով կարողանում են լաբորատորիայում ինչպես նաև կենցաղում տարբերել հիմնային միջավայրը թթվային եւ քեզոք միջավայրերից Верջում հարկ է նշել, որ որոշ հիմքեր ունեն նաև տարբեր երանգներ։ Այստեղ պատկերված է այնպիսի հիմքեր, որոնք ունեն թե սպիտակույտ, թե տարբեր գույներ։ Օրինակ, Fe(OH)3-ը ունի կարմիր-դարشنا գույն երանգ, իսկ Cu(OH)2-ը օրինակ բաց կապույտ է։ Շատ գեղեցիկ գույն ունի Ni(OH)2-ը։ Շատ գեղեցիկ կանաչ գույն ունի։ Այսքանով ամփոփեմ հիմքեր թեման։ Մենք քննարկեցինք, որ հիմքերը բազնյութեր են, որոնք կազմված են մեթաղից եւ OH հիդրոքսիլ խմբից։ Քննարկեցինք հիմքերի ստացման, ինչպես նաեւ քիմիական հատկությունները։ Հաջորդիվ կկշարնակենք այդ թեման։ Շնորհակալություն ուշադրության համար։ Այժմ կատարեմ քիմիական փորձ։ Սեղանին դրված է նատրիում, որը նախորդ անգամ նշեցի, որ պահում են վազելինային յուղի մեջ, որովհետև եթե հանկարջ ջրի հետ փոխազդի, կարող է վառվել կամ պաչնով փոխազդել։ Եվ այսօր պետք է իրականացնեմ նատրիումի փոխազդեցությունը ջրի հետ։ Իհարկե շատ փոքր քանակություն նատրիումի կգցեմ ջրի մեջ, որովհետև շատ մեծ քանակ կարող է պայթել։ Ռեակցիան հետևյալն է։ Նատրիումը փոխազդելու է ջրի հետ եւ առաջացնի նատրիում օհ, որը ալկալի է, եւ առաջանում է ջրածնի որբեզի հաստատենք հաստատենք միջավայրը որ հիմնային է ավելացնենք ֆենոլֆտալեին հայտանյութը որ թափանցիկ է մի քանի կաթի լավելացրի հիմա նաթրիումի կտորը կտրենք պատված է իրոքսիդային եւ պերօքսիդային թաղանթով եւ ներսից արծաթա գույն է ըհը Վերցնեմ մի փոքր կտոր նատրիումի եւ գցեմ ջրի մեջ։ Անկատեցիք, թե ինչպես է նատրիումը փոխազդում ջրի հետ։ Եվ առաջացնում նատրիում օհը, որը մորեգույն է, եւ հիմա կատարենք հաջորդ փորձը, այդ առաջացած նատրիում օհի վրա ավելացնեմ hคลոր։ Պետք է տեսնենք գույնի յերանգի փոփոխությունը։ Չեզոքացման ռեակցիայի արդյունքում ամբողջ մորեգույնը անցունացավ եւ այստեղ ունենք արդեն նատրիումի քլորիք հանակություն, բայց քանի որ HCl-ը ավելի թուquet, հետեւաբար ինչ որ քանակությամ նաև կան H+ իոններ, դա է պատճառը, որ լուծույթը անցունացավ, որովհետեւ ֆենոֆտալեինը հիմնային միջավայրում մորեգույն է, իսկ թթային միջավայրում անգույն։ Այժմ կատարենք երկրորդ փորձը։ Տարաների մեջ լցված է NH3 և HCl։ Առաջին տարայում լցված է ամոնիակի ջրային լուծույթը, NH4OH, որի մեջ գտնվում է ամոնիակը, իսկ մյուս տարայում HCl։ Տարաները իրար մոտեցնենք եւ մենք պետք է տեսնենք ծուխ առանց գրակի, որովհետեւ առաջանում է NH4Cl, որը p-նյութ է եւ այդ դեպքում p-նասնիկները գոլորշու տեսքով են երևում։ Արաչանում է NH4Cl-ը, որը p-նյութ է, եւ այդ դեպքում մենք տեսանք NH4Cl-ի պինդ մասիկները, որոնք են ծխի ձևով հանդես եկան։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։